Արագ մի բան ասեմ, այն բանից հետո, երբ հայկական մեդիա դաշտում տարածվեց տեղեկություն առ այն, որ հնարավոր է Նարեկ Կարապետյանը հանդիսանում է նաև Ռուսաստանի քաղաքացի, այն կայքը, պաշտոնական ռուսական կայքը, որտեղ այդ տեղեկությունը զետեղված էր, այդ մասով դարձավ անհասանելի։ Բնական է, կան այդ տեղեկությունը հաստատող փաստաթղթեր, սկրինշոտեր, որոնք որ ես հիմա կցուցադրեմ, բայց Նարեկ Կարապետյանը, կարծում եմ, պետք է նաև իրավապահներին բացատրություն տա, որովհետև ըստ հայկական օրենսդրության, եթե քաղաքացին հավակնում է Հայաստանի Հանրապետության պատգամավոր կամ վարչապետ դառնալ և սուտ տեղեկություններ է ներկայացնում Կենտրոնական ընտրական հանձնաժողով, դա քրեորեն պատժելի արարք է։ Ուստի Նարեկ Կարենովիչ, ինձ որևիցե բան բացատրել պետք չի։ Կխոսեք քննիչի հետ։